Շնորհակալություն, պարոն Բաղդասյանի հետ համաձայն եմ, երկու րոպեն իրոք շատ կարճ է այս նախագծի վերաբերյալ համապարփակ կարծիք ներկայացնելու համար, դրա համար ընդհանուր գծերով, հա, որոշակյության մասով։ Ես ընդհանուր առմամբ գտնում եմ, որ մենք մեզ փորձում ենք խաբենք, երբ որ ասում ենք, որ չենք հասկանում, թե ինչի մասին է այսօր խոսքը, որովհետև անգամ մենք մեր խոսքում ենք մեզ մատնում, որ մենք լավ էլ հասկանում ենք ինչի մասին է խոսքը, որտեվ օրինակ եթե գրված է քրեական աստիճանակարգության բարձագույն կարգավիճակ, բա ոնց ենք, ոնց ստացվեց, որ ինչ-որ մեկը խոսաց օրենքով գողերի մասին, ստեղ տենց բան կա գրած, բա ինչի խոսացինք օրենքով գողերի մասին, եթե սա անհասկանալի հասկացություն է, եթե մենք չենք հասկանում, որ սրատակ հենց այդ կենցաղային լեզվով ասած, հենց այդ հասկացությունն է թաքնված։ Կամ ուրիշ բան ասեմ, որ ասում են դիմելը որն է, ուզում եմ հասկանամ, աբրաշատ լինել պետք է գրված լիներ, որ մենք հասկանայինք ինչի մասին է խոսքը։ Ասածս են, Ժողովուրդ ջան, եկեք մենք մեզ չխափենք և օրենքները հասարակական հարաբերությունների կարգավորմանը ուղված նորմեր են։ Եվ երբ որ կա հասարակական հարաբերությունը և մենք բոլորս գիտենք, որ դրանք կան, եկեք չձևացնենք, թե դա չկա և չխորշենք դա փորձել կարգավորելուց։ Հիմա, եթե կա որոշակյության առումով մտավախություններ, եթե գաղափարին կողմը ինչ-որ առանձին պատգամավոր, ես չեմ առանձնացնում որևիցե ֆրակցիայից, առանձին պատգամավոր կարգավորմանը գաղափարին կողմը, բայց ձևակերպումներն է խնդիրը, ուր են առաջարկները։ Հանրային քննարկման ժամանակ այս օրենքը, որի դրաֆտում դրվում է, ինչ որ մեկ աշխատանքային քննարկում իրականացրել է, գոնե հիմա առաջինից երկրորդ ընթերցում, խնդրում եմ տվեք առաջարկներ։ Այլապես հայտարարելը, որ սա որոշակյության խնդիր ունի, բայց որևիցե առաջարկ չանելը, ըստ էության կարող է կասկածի տեղի տալ, որ գաղափարի հետ էլ համաձայն չի կոնկրետ պատգամավորը։ Իսկ եթե գաղափարի հետ համաձայն չի, հստակ հայտարարում եմ, Հայաստանի Հանրապետությունում ընդհանուր վարքագծի կանոններ և հարկադրանքի միջոցներ, այդ թվում օրինական կոշտ ուշ կիրառելու միակ սուբյեկտը, դա Հայաստանի Հանրապետությունն է և պետությունն է և իշխանություններն են, որոնք ձևավորվում են ազատ անկախ ընտրություններով։ Պետություն պետության մեջ չի կարող լինել և չի լինելու։ Շնորհակալություն։